Բարի Լուիս, դե ինչ, տեղավորվեք հարմարավետ հատակին կամ գորգիկին, եթե ունեք, եւ միասին սկսենք կատարել յոգայի դիրքերը։ Ծնկները բացում ենք, ոտնաթաթերը միասին, ոտքի պուտմատները միասին, նստատեղը գրունկների վրա։ Ձեռքերով քայլեցինք առաջ, բացում ենք ձեռքերը լիովին, հա, մատները իրարից հեռացնում, երրորդ մատերը զուգահեռ, գալիս ենք ոտքերի վրա, բարձրանում երանգյան դիրքը։ Հիմա այստեղից կծալենք աջ ոտքը, կբերենք առաջ, կդնենք ոտքերի, ձեռքերի մեջտեղը, ձախ ոտքը լավ կտանենք հետ։ Լավ ձգեցինք հետ։ Այստեղ կարևոր է, որպեսզի կոնքը չգցենք մի կողմի վրա, այլ պահենք մեջտեղում։ Եթե ուզում եք, կարող եք օգտագործել վերմակ, հա, նստատեղի տակ, որպեսզի կոնքը պահենք ուղիղ եւ չգցենք մի կողմի վրա։ Այստեղից ձեռքերով քայլում ենք առաջ, ճակատը հասցնում ենք հատակին։ Եթե չի հասնում, ապա կարող ենք բլոկ դնել կամ ձեռքերը դնում ենք իրար վրա, ճակատը ձեռքերին։ Փորձում ենք դիրքում լիովին թուլանալ, հանգստանալ 3 խորը շունչ արտաշունչ։ Դրանից հետո ձեռքերի օգնությամբ կգանք հետ, կծալենք ձախ ոտքը, հա, ու կփորձենք ձախ ձեռքով բռնել ոտնաթաթը։ Եթե զգում եք, կարողանում եք բալանսը պահել, ապա կկտրենք նաև աջ ձեռքը և կպահենք դեպի առաջ։ Արտաշունչ կդնենք հետ, ձեռքերով կհրվենք, կգանք էլի երանգյան դիրքը, գրունկները լավ հրում ենք հատակին, ձեռքերը ամբողջովին, մատները բաց հատակին են, և կծալենք նաև ձախ ոտքը, կդնենք աջ ոտքը լավ կտանենք դեպի հետ։ Այստեղ էլ կարող եք, հա, վերմակ օգտագործել, որպեսզի մեջտեղում լինեք և կոնքը մի կողմի վրա չգցեք։ Այստեղի ձեռքերը դրեցինք հատակին, ճակատը դրեցինք ձեռքերին։ Եվս մեկ խորշունչ արտաշնչին, օգնում ենք ձեռքերով քայլում հետ, ծալում ենք ոտքը, բռնում ոտքից, և եթե կարողանում ենք պահել բալանսը, ապա ձախ ձեռքը պահում ենք առաջ։ Այն մարդիկ, ովքեր շատ ճկուն են, կարող են նաև ոտքը ծալել և ձեռքերը միացնել իրար։ Սա էլ է տարբերակ, և եթե ձեր մեջքը շատ ճկուն է և դուք երկար ժամանակ եք զբաղվում, կարող եք ուղղակի ոտքը վերցնել և դնել գլխի գագաթին։ Այնուհետև ձեռքերով հրվում ենք, գալիս ենք էլի շուն նայող ներքև դիրքը, հա, ու այստեղից ծնկները դրեցինք հատակին, այսօրվա համար այսքաններ նախատեսված, կհանդիպենք։